Parepte Siriye Hayne Gitsner, Aysor Bidi Getronanam, An Hartsumnerun Vorinzi Yegadzen, Zanazan Zruchnerun Tatskin, Vor Chanatsatsem Entlainel Yev Patsadrem, Aski, Hayreniki, Hogadaratski, Եվ լեզվի վերաբերյալ։ Բայց գլխավորաբար պիտի կենտրոնանամ 3 կամ 4 հարցերու մասին։ Անցյան անգամ կխոսեինք ցուցաբաստարներու վերաբերյալ։ Ինչ է նպատակը ցուցաբաստարներու։ Հայաստանի հաջորդ սերունդը թբրոցներու մեջ գուսանին գգրթվին, գտաստիարագվին, որբեսի ասկային կաղապարախոսություն, ասկային ոգի ունենան, բետք է ձանոտանան հայերեն լեզվի և հայերեն լեզուն չադակովող հայ և դար հեղինակներու, հայ պանաստեղզներու, երբ որ Մանուկը բադանին երիտասարդը դեսնե, լսե և ըսկա ինչ որ հայ պանաստեղծը, հայ լեզվի մասին արդահայտած է իր ըսկացումները, խորաբես կացտվի անգե և գտարնա ասկացեր և հայերնասեր։ Մեր նպատակը ադ է, որ հայ Մանուկը կամ բադանին, որ կգրթվի, լավ ոչ միայն լավ մարդ, այլ լավ հայ մարդ։ Ուրեմն բաստարներու մեկ մասը լեզվի կվերաբերի, մյուսը քարտեզներ։ Ինչու համար դպրոցներու մեջ կդարածենք քարտեզներ։ Ասկը գազմող աստագներեն գլխավորը ժողովուրդը և հողն է, հողը հայրենիքն է, ադ հայրենիքի սահմանները պիտի գիտնաս, ինչ տարածություն ունի ներկայիս և ինչ եղած է անցյալի մեջ և ինչ հողատարածք միջազգային հանրություն հատկացուցած է հայերուն, այս քարտեզներ ունինք։ Ցուցաբաստարին քարտեզին մեջ, որ թբրոցները գղրգենք, նշված է, որ 1919-ին Փարիզի խաղաղության վեհաժողովին Սգետկը Սևրիտ թաշնակրով որչապ հողադարած հատկացուցին հայերուն։ Եվ հայ բադվիրագությունը որչապ հողադարած պահանջեց։ Հայ բադվիրագությունը պահանջեց ձովեցով Հայաստան, որուն տարածքը 384,000 քառակուսի կիլոմետր էր, ինչպես նախաբեսեցի, Գիլիգյան արդեն 1919-ին բարբված էր, հայեր գոյություն չունեին, մաս մեքեմալականները գրաված էին, մաս մնա ֆրանսացիներ ու դրված էր, Սեպաստյան դրված էր հույներուն, Դիարբեքիրը խորեին, որ Քյուրդիստան պիտին լա, և Խարպերտը հայ գոյություն չուներ, ուստի Սևրի թաշնակրի միջոցով Ամերիկայի միացյալ նահանգներու նահակային Ուդրո Վիլսրին հանձնարարեցին, որ ինքը հանձնարարն է Օսմանյան կայսրության և Հայաստանի հատկացվելիք սահմանը կծե, Հայաստանի արևմտյան սահմանը, ուրեմն հանձնախումբ կրկեց և այն նախաբես որոշեցի, երեկ ամիս շրջեցան, նայցան որչապ հայտուն կա, ինչ է աշխարհագրական թրությունը,
եւ խորեցան որ աչափ հողադարած որ պիտի հատկացնեն եթե ձով ելք չունի դանդեցաբես չի գրնար քոյադեվել ուստի հատկացուցին դրաբիզոնը որպեսի ծև ձով ելք ունենա ուրեմն եղավ վան բիտլիս երդրում դրաբիզոն Եվ գարին Երզուրում 4 նահանգները ոչ ամփոխչական նահանգները մասնագի օրը ուրեմն 104000 քառակուսի կիլոմետր էր ուրեմն նոյեմբերին Ուդրո Վիլսոնը ստորակրեց ազ վջիրը Վիլսոնյան իրավարար վջիրը որ 104000 քառակուսի կիլոմետր պիտի հատկացվեր Հայաստանի արևմտյան Հայաստաններ եւ այն օրեն որ ինքը ստորակրեց եւ կոնգրեսի գնիքը տրավ պետք էր իրագործվեր անարարգելի էր եւ անժամանցելի ոմանք արարգեն թե ինչու համար Ադ հողադարածքը Հայաստանի չտվին։ Բատմության, որ դեղյակ չեն, չեն գիտեր։ Նոյեմբեր 1920-ին, որ ինքը ստորագրեց, մինչև որ Փարիզ երթա հաստատվի, դեկտեմբեր 1920-ին արդեն բոլշևիկները և քեմալականները գրավեցին Հայաստանի Հանրապետությունը այսինքն Հայաստանի Հանրապետությունը դեկտեմբեր 1920-ին գոյություն չուներ ինչպես Վիլսոնյան իրավարար վճիրով հողադարածքը պիտի հանցնեին որը պիտի հանցնեին երբ որ կառավարություն չկար ուրեմն թուղթի վրա մնաց ամբողջ հայության համար ադիկամուր հագ է որ աչափ հողադարած Հայաստանի գբատկանի այն ժամանակ որ Հայաստանի Հանրապետությունը բահանչե միացյալ նահանգներեն կամ երկրամիջազգային թատարան որ վերաբավերացնե այդ հողերը անվանական կերպով գբատկանի հայերուն բայց Ոչ Տեր-Պետրոսյանը, ոչ Սարգսյանը, ոչ Քոչարյանը, ոչ Փաշինյանը չի թիմեցին ոչ միացյալ նահանգներում, ոչ էլ միացյալ ազգերու թատարան։ Ադ է հարցը։ Հայրենադիրություն չրին։ Սովետական միութին են բաժնվել է ետքը։ Նահանգներ և վարչապետը։ Հայրենադիրություն չրին, հայկական հողերու դեր չգանկնեցան։ Տեր-Պետրոսյանը գարցեն մեկ երկում արիթով արդահայտված է, որ ցևրի թաշնակիրը թուղթի գդորումը անարժեք, եվրոպական երկիրները մեզի խոստացան ու խապեցին։ Երբ որ թուն իրավունքը չես պահանջեր, Քես երթար միջազգային թադարան Ինչու եվրոպական երկիրները բարդավոր բիդիլան սկուտեղի վրա եւ քեզից են եկուր ացողերը ար եւ որ իրենք մեջ շահեր ունին Թուրքիային աս բնական դրամապանելու գերբը չունին աս նախագահները կամ վարչապետը Ադ է որ մենք կուզենք թոբրոցական աշակերտներու ուղեղի մեջ թխմել, մտցնել, որ բնական գերբով մտածեն, որ իրենց բաբենական հողերուն դեր պետք է գանքնին, ան հողերը, որ իրենց հատկացված է միջազգային օրեն, բահանչեն, հետապնդեն, Այլապես մենք պիտի ունենայինք 104000 առավել
Türk, Rusagan, Yekbayragan, Baymanakirov gınkıvats, Garsar daha niktir sürmeli at hoca daratsın. Yem nerka hayastana? Vurgular modavarıyız. Hayruvatsun yer 2000 karagutsi kilometr. Negadi arnelov vur. Arevelyan masnal yotu şırçanları, Garapağı, Yev, Nahiçivan'ı Hayagakan hoga hamarvin. Մեր նպատակը ան է, մենք Թուրքիան հող չենք պահանջեր։ Թուրքը ընդունած է, որ Գուլիսինյան իրավարար վճռի հողադարածքը հայերուն կպատկանի, բայց բռնակրված է։ Ամերիկյան կառավարությունն էլ ընդունած է, որ ադ Գուլիսինյան իրավարար վճռի հողադարածքը Բռնակրված հողադարածք է Թուրքիա կողմէ։ Հայաստանի նահանգները եւ վարչապետը զիջած են այս իրավունքը։ Անքիդությամբ, դքիդությամբ մեր իրավունքները չպաշտպանելով զիջած են։ Քու բաբենական հողդ ինչպես կզիջես Թուրքի։ Ինչու միջազգային մասնակիցներու չես հանցներ, որ ուստուք են։ Ադ էներգաթրությունը Փաշինյանը գծել, որ Ղարաբաղը կպատկանի Ադրբեջանի, ինչ իման վրա։ Կարդեսմունի որ միջազգային օրեն ջանցված լնաթ է Ղարաբաղը Ադրբեջանի մաս կգազմի ոչ կարդեսմ ունի որ Ադրբեջանը ես երբ հարաբերություն հրճագեց հողադարածքի սահմաններ ունի ոչ ուրեմն ինչ իման վրա դքիտության մեծամտության Սպիրկինը ցածը արհամարհելով եվրոպական մասնակիցները չգանչելով իրենց գործիքնի չառնելով ինչու մենք 7 շրջանները եւ Թաշտային Ղարաբաղը Բիդիդային 44 օրյա պատերազմի յետք մենք բիդի փաստեինք միջազգային վգայակիրներու կարդեսներու վրա որ ադ հողադարածները հայկական են եւ ադրբեջանը հարցագած է եւ բռնակրաբեր է ադ հարցը անցմը վարչապետը ինքնակլուխ առանց ազգային ժողովի առանց սահմանադրության Գազմի գծե որ Ղարաբաղը պատկանի Ադրբեջանի իրավացություն ունի չէ ադ հողերը պատկանին ընդհանուր հայության ոչ միայն Հայաստանապնակ այլ սպիրկահայության ինչպես ինքը ասկի մջագադակիրը գորոշե եւ Հարային գերբով արդահայտություններ կնե։ Իրավասություն ունի ոչ։ Աս է եղած անցյալ 30-32 դարվա Հայաստանի վարչարարական սխալներու հիմքը չեն ուզած լսել սպրկի քիդակ մարդոց, ինքնակլուխ որոշումներ արած են, մեկ անձը կամ նահանգական կամ վարչապետը որոշած է, եւ խորհրդարանն մասամբ համաձայնած է կամ չհամաձայնած, կարևորություն չեն տված։ Ասկի մջագադակիրը որոշած են։ Անցիկ, որ դեղյակ չեն եղած։
Gam metamutyun berjaden inch vor murhagun ingatskai. Ase vor men guzenk madrat seruntin ugheri mech mtsnel vor Hayastani hovadaratsk 162000 karagutsi kilometre. Gbar vor gsksi drabizonen harav gertavan Վերջը գանցնի մինչև Ղարաբաղ, Նախիջևան, Ղարաբաղ եւ ներկա Հայաստանը 7 շրջանները ներառյալ ադ հայկական հող է։ Եմ մեր նպատակը ան է, որ միջազգային թադարանի միջոցով փաստաթուղթերով գարենանք Aba tutel, vur at haygagan hoge. Patı yep vur nergan ha varçabede, gece vur taştayın, yevler nayın garapaga adırbecane. İnç bes kırnan men baykarin, miças kayın tadarani meç. Bidi sen vur, kaçık ter varçabedin he tarçenit lüzecek. Nah. Ադե գլխավոր հայության հարցը Հայաստանի պետությունը վարչակազմը մդիկ չներ ըսպիրկեն եկած խորհուրդներուն մդիկ չներ անհողային պահանջներու փաստարգումներուն որ մենք ունինք եւ գցեն անարժեք է մենք ալ գցենք միջազգային մասնակիցներու թիմենք միջազգային մասնակիցներու միջոցով միջազգային թադարան տանինք եւ ոչ թե ցենք որ Ղարաբաղը Ադրբեջանի գպատկանի 7 շրջանները Ադրբեջանի գպատկանի Նախիջևանը Ադրբեջանի գպատկանի ինչու բիդե հրաժարինք Մեր բաբենական հողերեն երբ ունունինք միջազգային օրը մուրհակ եւ Ադրբեջանը ունի եւ Թուրքիան ունի Ադի հարցը ռազմական օրեն դկար ես ռազմական օրեն գրնայիր զորանար անցյալ 4 տարիներուն տածքին եթե լսեիր սպրկեն եկած խորհուրդներուն Հաջորդը փարարանները ինչու՞ բաժնենք փարարաններ այսինքն հայերեն լեզվում մեջ հաջախագի կորցածված օդար փարարաններ փարերու հայերեն համարժեքներու փարարանը որբեսի հայ մանուկը բադանին մաքուր հայերենով հաղորդակցի քրական հայերենի լավ դիրը Օդար փարերեն հերու մնա։ Քանի որ ադոդար փարերու համարժեքներ ունինք։ Ասե նպատակը, ադգերբով մեր լեզուն գփալփլի։ Մինչև հիմա 84 դպրոցներու մեջ տարածած ենք ած ցուցա մաստարները Եվ փարարանները բիդի շարունակենք մինչև որ Հայաստանի բոլոր դպրոցները անոնք որ միջնակարգ եւ բարձրեն ունենան ազգօգուտ ազգային ուղղություն ունեցող ցուցաբաստարներն ու փարարանները ուրեմն տարածված է Գյումրի, Վանաձոր, Գորիս, Ստեցեղ, Հալիցոր, Գաբան Սիսյան, Շուրնուխ, Խունցորես, Գլորի, Արտիկ, Սևան, Ջամպարակ, Քեղարքունիք։ Գարձեմ որոշ տեղը փոխած էին թե ինչու համար իրենց չեն կրկած ցուցաբաստարները կամ փարարանները։ Ժամանակի ընթացքին, քալ դարվա ընթացքին սեպտեմբերին յետքը աստիճանապար
աչրչաններն բիդիայցել ենք եւ դարած ենք։ Հաջորդ հարցումը ինչպես կարելի է ինչ պետք է ունել հայության 10 միլիոն ներուժը իշխա հայրենիքի ծառայեցնելու համար։ Բաղակից մը բանան նախ շնորհակալ եմ ադանցերուն որը հարցումները ռացեն մեծ մացամ խելամիդ են գազկծվի որ գրթված եւ զարկացած անցիկ են ուրախալալի ինձի համար որ գունգընտրեն եւ գտիդեն հիմնական է որ իմ խոսքս օթի մեջ չմնա եւ իրենց մտքին եւ սրդերում մեջ ներտապանցե եւ աստեցություն ունենա Ador amar çaça çınor ağlayım. Artımlar var oradan, şat xelatiyen uremen. Dasın binion hayutçuna ne ruje inçpet hayatsan getron etsene. Barze. Yerek milyon unink, yoto milyon spirk ne. Spirk ne kravelu, kalxavor, tırta bacarı, hoğone. Hayrenike. Սպյուրքը հայը բիդիս կա, որ ինքը հայրենիք ունի եւ իթ հայրենիքի մաս է։ Այդ հայրենիքի մասը լալու համար պիտի լա Հայաստանի քաղաքացի։ Որը սկա, որ այդ հողը մասամբ իրեն կպատկանի եւ այդ հողի վերապերյան պատասխանատվություն ունի։ Եվ այդ երկիրը պիտի բարեգարկե իր ուժերով։ Դեր Պետրոսյանը ոչ թե Փաչինյանը ասացենք որ ծնունդով հայը պետք է Հայաստանի քաղաքացի նկատվի իրենց տան անցակիրեր որ Հայաստանի քաղաքացի են ատ գգաբե իրենց բորդագաբը գլա որ Օդար դեղ ծնած հայը, երբ որ Հայաստանի քաղաքացի անցակիր արն է, արդեն մտավոր գելբով հոգեբես գգաբվի երկինին ուշտ կամ գանուխ այցելության գուկա եւ գնա հոսաստատվին։ Եթե ինքը անսնաբեջ չկա, իր միջոցները, քյուդերը, հնարավորությունները, արդյունաբերությունը, գետրոնացնի Հայաստանի մեջ ադե որ Հայաստանի ժողովրդի մեջ պետք է արմադանա սպյուրքը հայը պետք է նկատվի իր հարազատը Հայաստանի վարչագահը սահմանադրությունը պիտի փոխի եւ սպյուրքը հայը ծնունդով հայը Բիդի նկատի Հայաստանի քաղաքացի այնադեն Հայաստանի բնակչությունը գտարնա 10 միլիոն։ Եթե 2 միլիոնը նույնիսկ հաստատվի Հայաստան, արդեն մեծ բան է։ Կամ մասնագիտորեն Հայաստան ապրի։ Իր հնարավորությունը, թրամը, ստեղծագործությունը, արհեստը, արվեստը երբ որ Հայաստանի մեջ կտրոնացնեն ինչպես որ մենք կնենք քյուդ ունեցեր ենք որ եղած Լոս Անջելես փերացենք Հայաստան որոշ դժվարություններ գտան բայց առաջ պիտանինք որը դե մեր նպատակը Հայաստանն է ոչ թե ներկա վարչակարգը Ներկա վարչակարգը պիտի երթա, ուշ կամ գանուխ Հայաստանի մեջ պիտի հաստատվի ազգայնական վարչակարգ։ Հայը իր հարստությունը պետք է բերե մտային կամ նյութական կամ տրամական Հայաստան։ Ադե հայության ապական, երբ որ Հայաստան 10 միլիոն բնակչություն ունենա, ոչ Ադրբեջանը կամ Արցախի արցակելու, ոչ
Türkan Vodunskutyuner gne. At masin terg khotsin vor mer nabadaga aspidilla. Hayastan Nyutabes abahov kidagan gerbov harachatem stezakorts razmartyuna payragan gerbov inknapav yev abahov hayastani sahmaner yev at sahmaneri bitaratsvin 162000 karagutsi kilometri vra yev voshte 29800 karagutsi kilometri vra voro jzmvats pzktvats hayastani mek gdorn e az khoskerov gavardem yev gcharnagen khachort ankam mnatsats hartsumner tsetsum